Հայաստանում ևս ջերմաստիճանը անցնում է 40-ը, առաջիկա օրերին սպասվում է մինչև 42 աստիճան ջերմություն։ Երևանից հանրապետության տարածք արևադարձային տաք օդային հոսանքներ են մտել, ինչով պայմանավորված Արարատյան դաշտում, Մարագածոտնի, Վայոց ձորի նախալեռնային գոտիներում և Երևանում մինչև հուլիսի 21-ը ցերեկային ժամերին օդի ջերմաստիճանը կբարձրանա մինչև 42 աստիճան։ Տեղումներ չեն լինի։ Հուլիսի 22-ից 25-ը ջերմաստիճանը կնվազի 4-ից 5 աստիճանով։ Երևանում կլինի մինչև 35 աստիճան տաքություն։